Գորսկ առաքելոց 6-րդ գլխի 8-ից 7-րդ գլխի 29 համարներ Ստեփանոսը շնորներով եւ Զորոթյան պլծված միմարտ ժողովրդի մեծ զարմանալի գործեր եւ մեծամեծ նշաններ էր անում Ոմանք այն ժողովարանից, որ կոչվում էր Դիբիացիների, Գյորենացիների եւ Ալեքսանդրացիների ժողովարան եւ ոմանք, որ Կիրեկիայից ու Ասիայից էին Ստեփանոսի հետ վիճելու ելան։ Բայց նրանք չէին կարողանում դեմ կանգնել այն իմաստությանը եւ հոգուն, որով խոսում էր նա։ Այն ժամանակ հրապուրեցին մի քանի մարդկանց, որ ասեն՝ «Լսեցինք դրա հայոյան խոսքեր ասելա Մովսեսի աստուդեմ, եւ Աստուծո»։ եւ գրգռեցին ժողովրդին, քահանաներին ու օրենսգետներին եւ հարցակվելով Ստեփանոսի վրա հապշտակեցին նրան 8 տարան աթյեն։ Եվ վերեցին կանգնեցրին սուրբ վկաներ, որոնք ասում էին. «Այս մարդը չի dataPatharum հայոյանական խոսքեր ասել այս սուրբ տեղի եւ օրենքի դեմ»։ Լսեցինք դրա بەرանից, որ ասում էր, թե Հիսուս Նազովրեցին ինքը պիտի կանդի այս تاجը եւ փոխի այն օրենքը, որ Մովսեսը մեծտուեց, եւ բոլոր նրանք, որ նստած էին Աթենոն, նրան նայելով տեսան, որ նրա երեսը հրեշտակի երեսի նման էր։ եր. Խարանայաբիտնը ասաց Ստեփանոսին. Իսկապես դա այդպես է։ Եւ նա ասաց. Եղբայրներ եւ հայրեր, լսեցեք ինձ։ Փարքի Աստվածը Երևած մեր հորը Աբราհամին մինչնա դեր միջագետքում էր եւ նրան Խարանուն դեր չեր բնակեցրելու ասաց նրան. Դուրս իլ քո երկրից եւ քո տողից եւ արի այն երկիրը, որ քեզ ցույց կտամ։ Այն ժամանակ Աբราհամը ելնելով քաղդիացիների երկրից բնակվեց Խարանում եւ նրա հորմահից հետո Անդրիզ Աստված փոխադրեց բնդղտեցրեց նրան այս երկիրը որտոկայժն բնակվում եք այստեղ նրան եւ ոչ մի ժառանգություն չտվեց ոչ իսկ մի ոտնաչափտեղ բայց խոստացավ նրան այս տեղը տալ բնակության համար եւ իրենից հետո նրա Սերանդին երբ դեռ նա ворթի չունէր աստված այսպես խոսեց նրա ցերունդը օտար երկրում բանդուղդ պիտի լինի եւ նրան ծառա պիտի դառնան եւ 400 տարի պիտի չերչերեն եւ այն ազգին որին նրանք ծառա պիտի դառնան ես պիտի դատեմ ասում է աստված եւ սրանից հետո պիտի ելնեն ու պիտի ապստենինս այստեղում Եվ նրան թլփատության ուխտ տվեց եւ ապա ունացնեց Իսահակին եւ թլփատեց նրան 8-րդ օրը եւ Իսահակը Հակոբին Հակոբն էլ 12 նահապետներին եւ նահապետները Հովսեփին նախանձելով նրան վաճառեցին որ Եգիպտոս տարվի բայց Աստված նրա հետ էր ու ազատեց նրան իր բոլոր նեղություններից եւ նրան շնորհ ներ ու իմաստություն տվեց Եգիպտոսի Փարավոն Թակավրի առաջ և նրան իշխան կարկեց եգիպտացիների եւ նրա ամբողջ տան վրա եւ սով եղավ ամբողջ եգիպտոսում ու քանանում եւ մեծ նեղություն կար եւ մեր հայրերը ուտելիք չէին գտնում եւ Յակոբը լսելով թե եգիպտոսում ուտելիք կա նախ ուղարկեց մեր հայրերին իսկ երկրորդ անգամ հովսեփը իր եղբայրներին ցանոթություն տվեց իր մասին եւ 파라ոնին հայտնի եղավ նրա ազգատողը Հովսեփը մարդ ուղարկեց եւ ել տվեց Հակոբին իր հորը եւ ամբողջ ազգատողին 75 հոգի եւ Հակոբը Եգիպտոս ցիճա որտեղ եւ վախճանվեցին ինքը եւ ներ հայրերը։ Դրանց մարմինները փոխադրվեցին Սուքեմ եւ դրվեցին այն քարայրի մեջ, որ Նոբրահամը արծաթով գնել էր Եմորի ворթիներից Սիուքեմում։ Երբ մտեցավ Ավելի ճանաչը, որ Աստված խոստացել էր Աբราհամին, ժողովուրդը Եգիպտոսում աջեց եւ բազմացավ, ինչեւ որ Եգիպտոսում գелավ մի ուրիշ թագավոր, որ չեր ճանաչում Հովսեփին։ Նա հնարքներ բանեցրեց անդեմ մեր ազգի եւ չարչարեց մեր հայրերին, նրանց ցավակերին ընկեցիկ անել տալով որ չապրեն այ ձեմնակում ծնվեց նաև մոսեսը որն աստծո առաջ բայելուչ էր եւ որն իր հորտան մեծացավ 3 ամիս եւ երբ նրան ընկեցի կարեցին 파րաւոնի դուստրը նրան վերցրեց եւ նրան մեծացրեց որպես իր wnթեղեր մոսեսը եգիպտացիների ամբողջ իմաստությամբ կրթվեց եւ զորավոր էր իր խոսքերով եւ գործերով Երբ նրան 40 տարին լրացավ, նրա սրտում ընկավ իր եղբայրների իսրայելացիների մեծ շրջելու միտքը, եւ նա մի անիրավවත් իսրայելացու տեսնելով զայրացավ եւ զրկվածի վրայ ժելուծեցի իգտացում սփանելով, մտածում էր թե իր եղբայրները կիմանան, որ Աստված իր ձեռքով նրանց փրկություն է տալու, բայց նրանք չիմացան։ Եվ հաջորդ օրը հանդիպեց երկու իսرائیլացիների, երբ նրանք կրիվ էին անում, եւ նրանց դիպեց խաղաղություն անել, ու ասաց. «Ով մարդիկ, եղբայրներ եք, ինչու եք միմյանց մի անիրավում։ Իսկ նա, ով անիրավում էր ընկերոջը, մերժեց նրան ու ասաց. Քես ով իշխան եւ դատավոր կարգեց մեր վրա, միթե ինձ էլ սپانել է զսում, ինչպես որ երեք սپانաց եր եգիպտացում»։ եկ Եվ այս խոսքերի վրա ո՞վս է սփախավ ու պանդուխտ եցավ Մադիամի երկրում, որ ծնվեցին նրա երկու որթիները։ Սուրբ Հակոբոս Արաքյալի ընդհանրական թուղթը, 3-րդ գլխի 13-ից, 4-րդ գլխի 6 համարներ։ Ձեր մեջ ով է իմաստուն եւ խելացի, ողնա բարի ընդացքով ցույց տա իմաստությամբ եւ հեզությամբ կատարած իր գործերը։ Իսկ եթե ձեր սրտերում դառն նախանձ եւ հակարակություն ունեք, մի՛ բարձեցեք, որ սուտ եքանում ճշմարտությունը։ Այս իմաստունը իվերուստ չի իջած, այլ երկրավոր է, մարդնավոր եւ դիվային, որովհետեւ ուր հակարակություն եւ նախանձ կա, այնտեղ կա անկարքություն եւ ամենչարբան։ Իսկ Վերին Իմաստությունն ախ Սուրբը եւ ապա խաղաղար առաշ, հես բարիացական լի ողորմածությամբ եւ բարի գործերով մաքուր խղճմտանկով առանց կեղծավորության արդարության պատողը խաղաղությամբ է սերմանվում նրանց համարով, ովքեր խաղաղություն են անում արդ որտեղից պատերազմներ եւ որտեղից կռիվներ ձեր մեջ չե որ ձեր այն ցանկություններից որոնք կռիվ են մղում ձեր anthամների մեջ ցանկանում եք, բայց չունեք, ըստի եվ սպանում եք, նախանձում եւ չեք կարողանում ձեր կերել ձեր ուզածը, պայքարում եք կռվում եւ ձերք չեք, բերում, չեք, և չեք ստանում, խնդրում, ձեր գիտեք, եմ, ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} աստծն իրեն ճշտոմիկանի կամ թե առ ոչինչ եք համարում ինչ որ գիրքն ասում է աստված նախանձիքն դրությամբ պահանջում է այն հոգին որ բնակեցրեց մեր մեջ եւ այդ նրա համար որ ել ավելի շնորտա դրա համար ասում է Տերն ամբարտավաններին հակարակ է բայց խոնարներին շնոր է տալիս Հիսուս Քրիստոսը Սուրբ Ավետարանը ըստ Հովաննեսի Գլուխ 18-ից 28 համարներ Աստուն ոչ ոք երբեք չի տեսել բացի միայն ինքեին Որդուց, որ ողորմծում է նա հիտնեց նրան։ Եվ Հովաննեսի վկայությունը այս է Երբ հրեաները Երուսաղեմից քահանաներ ու ղեփտացիներով արկեցին նրան մոտ, որเปզի հարցնեն նրան՝ դու ով ես, նա խոստովանեց արանձվարանելու խոստովանեց թե ես քրիստոսն եմ։ Ու նրան հարցրին՝ իսկ դու ով ես, եղյան ես, եւ նա ասաց՝ ոչ չեմ։ Իսկ դու մարգարեն ես, նա պատասխանեց՝ ոչ։ Իսկ ասամես դու ով ես, որเปզի պատասխան տանենք նրանց, որոնք մեզ ուղարկեցին ինչ ասացում կոմասին նա ասաց ես անապատում կանչուց այնն եմ հարթեցեք ծիրոց ճանապարհը ինչպես ասաց ես այի մարգարեն եւ եկողները փարիսեցիների կողմից էին նրանք հարցրին նրան ասացին իսկ դու ինչու ես մկրտում եթե դու ես քրիստոսը ոչ էլ իեղյան եւ ոչ էլ մարգարեն հովանեսը պատասխան տվեց նրան ասաց ես դես մկրտում եմ ջրով Ձեր մեջ կա մեկը, որ ինք դուք չեք ճանաչում, որ գալու է ինք հետևից եւ որի կոշիկների կապերը արցակելու արժանի չեմ ես։ Այս բանը պատահեց Բեթաբրիայում, Հորդանանի մեզ կողմում, ուր գտնվում էր Հովաննեսը եւ մկրտում։